Այս հետազոտությունը կատարվել է նաև անցած տարի, մեր անցած տարի հետազոտել են 20,000 հիվանդ, որոնցից 4,000 հենց կատարվել է մետրոպոլիտենում։ Մենք ունենք տարբեր տեղեր, որտեղ ճարվում է Մոսկվա կինոթատրոնը, Հյուսիսային պողոտան, Արայագին, Բաղրամյան փողոցը։ Հետազոտությունը կատարվելու է նաև հիվանդանոցներում, բժիշկների մոտ զարկերական ներճնշումը հայտնաբերելու համար։ Ուզում ենք տեսնել, թե մեզ բուժող բժիշկները ինչքանով են իրենք զարկերական ներճնշումից խուսափում։ Նպատակը զարկերական ներճնշման հայտնաբերելն է, ռիսկի խմբերի հայտնաբերումն է, եւ գտնել այնպիսի մարդիկ, որոնք իրենք տեղյակ չեն, որ գոյություն իրենց մոտ առկա է զարկերական ներճնշում, նրանց ուղղորդենք համապատասխան հաստատություն հետազոտության համար։ Նոր հիվանդանոց դիմելության ժամանակ նկատել ենք, որ գրեթե ամեն երկրորդ հիվանդ ունեն զարկերական ներճնշում, բացի այդ դարձած Հայաստանում տարածված է ոչ ճիշտ ապրելակերպը, ոչ ճիշտ սննդակարգը, այդ ամենառիսկի գործոնները հանդիսանում, դրա համար կատարվում է համաշխարհային հետազոտություն։ Փորձում ենք ողարկել։ Կոնկրետ անցած տարի Հայաստանում կատարվել է 20,000 հետազոտություն, որից 4,000 տեղ կատարվել հենց մետրոպոլիտենում։ Զարկերական ներճնշման տոկոսային հարաբերությունն ենք փորձում հաստատել։ Այս տարի որ կատարվի, արդեն տոկոսային հարաբերությունը կորոշենք։ Ինչքան մենք իրենք թերթիկներ ենք տալիս, որտեղ կնշենք զարկերական ներճնշումը, ու իրանք ուղարկում ենք իրանք տեղամասային պոլիկլինիկա, որ հետագայում հետազոտեն, որ արդեն քրոնիկական վիճակ չդառնա։